Պարոն վարչապետ, երբ ձեր ուղղությամբ քննադատություն է հնչում, նաև շատ է օրինակ բերվում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պարզաբանումը պատերազմից հետո, մասնավորապես նրա փոխանցումը դեռ հունիս ամսին ձեզ զեկուցվել էր, որ ամեն գնով պետք է խուսափել պատերազմից, քանի որ այլևս մեր հակառակորդը միայն Ադրբեջանը չէ, այլ նաև Թուրքիան։ Ունենալով այս տեղեկությունը, պարոն վարչապետ, ինչու դուք հուլիսին Տավուշում գնացիք իրավիճակի սերման ճանապարով։ Ինչու այդ փոքր հաջողությունը սարդարապատում ներկայացրեցիք որպես նշանակալի ձեռքբերում։ Ինչու էր ձեր պաշտպանության նախարարը խոսում նոր պատերազմ, նոր տարածքներ բանաձևով։ Ինչու գնալ այս քայլերին, երբ որ ձեզ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ասում է, մենք պատերազմին պատրաստ չենք։ Գիտեք ինչ, մենք պետք է հասկանանք պատերազմից խուսափելու գինը, ինչ գին ենք մենք պատրաստ վճարել պատերազմից խուսափելու համար։ Բանակցային գործընթացը ըստ էության հասել էր մի կետի, երբ իրականության մեջ Ղարաբաղի 7 շրջանների վերադարձը դրվում էր որպես առաջնային հարց։ Եվ պատերազմից խուսափելու տարբերակը ըստ էության Ղարաբաղի կարգավիճակից հետագա հրաժարվելներ։ Եվ մեզ առաջնորդում էր այն գիտակցումը պարզ, որ այսօր գործնականում ապացուցվում է, որ ցանկացած բան, որը ընդունելի է դառնում Հայաստանի համար, անընդունելի է Ադրբեջանի համար, եւ Ադրբեջանը ամեն անգամ բարձացնում է իր պահանջների նշաձողը, եւ պատերազմը ըստ էության իրավիճակը հասել էր մի կետի, երբ որ պատերազմը անխուսափելի էր։ Պատերազմը ուղղակի անխուսափելի է։ Բայց միթե թվարկածները խուսափելու փորձեր էին, սա տպավորություն է ստեղծում, թե ընդհակառակը մենք ավելի էինք սերում իրավիճակը։ Մենք, գիտեք ինչ, մենք փորձ էինք անում եւ պիտի փորձ անենք դեր կանգնել մեր իրավունքների, որովհետեւ հակառակը ուղղակի հանձնվելն է։ Պատերազմից խուսափելու տարբերակը հանձնվելն է։ Եթե մենք համարում ենք, որ հանձնվելը պատերազմից խուսափելու ճիշտ տարբերակ է, ուրեմն այո, մենք սխալ ենք արել, որ չենք հանձնվել։